հայրենակիցներս, գյումրեցիներս։ Այսօր եղել ենք գյուղ Կամոյում, եղել ենք գյուղ Ախուրյանում, որից հետո գնացել ենք հայրաքաղաք Գյումրի, շփվել ենք մեր հայրենակիցների հետ, լսել ենք իրենց հոգսերն ու պրոբլեմները եւ ներկայացրել ենք Սամվել Կարապետյանի տնտեսական 5 քայլերը եւ ներկայացրել ենք, թե երբ եւ ոնց ենք ունենալու ուժեղ Հայաստան։ Ես մինչեւ հայրաքաղաքից հասա մայրաքաղաք, տենամ ինչ որ մարդիկ ընկել են ցնցումների մեջ։ Ժողովուրդ ջան, մենք չենք գնում քաղաքների կաֆեներում նստում ֆոտոներ անում, մենք գալիս ենք աշխատելու, գալիս ենք ձեզ լսում ենք, ձեր հոգսերը լսում ենք եւ տալիս ենք դրանց լուծումները ու ներկայացնում ենք, թե երբ եւ ոնց ենք անելու։ Ու դուք լավ գիտեք, որ այդ մենք կարող ենք անել ու անելու ենք։ Այդ ցնցումների ընկած մարդկանց եմ ասում, այդ որ հայրաքաղաքի կենտրոնում ադրբեջանցիք գալիս վիդեոներ են նկարում ու ձեր ծպուտները դուրս չի գալիս պադվալներից, քիչ եք բա բան խոսում։ Բա խոսացեք, որ Գյումրիում 2000 անտուն մարդ կա, կարող այդ հարցը քննարկենք։ Այս իշխանությունները 8 տարվա ընթացքում մի տուն գյումրեցիներին չեն տվել, մի տուն։ Գյումրեցիներ ջան, մենք գալու ենք ու Գյումրիում չի լինելու մի ընտանիք, որ տուն չունենա։ Ցավներդ տանեմ։ Մի բան էլ ասեմ։ Գեներիս կեսը գյումրեցի ա, ջիգյարներդ ուտեմ։ Աստված բոլորիդ հետ։